Երկու դեմքի դիմակ պրոբլեմատիկ մաշկի համար։ Պրոբլեմատիկ մաշկը հատուկ խնամք է պահանջում, այն հակված է յուղոտվելու, իսկ կոսմետիկ միջոցների օգտագործումից այն ընկնում է մյուս ծայրահեղության մեջ և դառնում է չոր։ Պրոբլեմատիկ մաշկի խնդիրները լուծելու համար հարկավոր է բնական կոսմետիկա օգտագործել, իսկ առավել արդյունավետ միջոցներից է դեմքի դիմակը, որը կարելի է պատրաստել տնային պայմաններում և բնական միջոցներով։ Դա ավելի էժան է, հարմար ու միաժամանակ արդյունավետ։ Ահա երկու դեմքի դիմակ պրոբլեմատիկ մաշկի համար։ Ասպիրինի դիմակ։ Ասպիրինի դիմակը հատկապես խորհուրդ է տրվում նրանց, ովքեր ունեն ակնեի առաջացման խնդիր։ Այս հավերժ տհաճ խնդիրը հնարավոր է հեշտ լուծել։ Այն ձեզնից կխլի մի քանի րոպե և չի պահանջում մեծ ֆինանսական ծախսեր։ Դիմակի պատրաստման համար անհրաժեշտ է 4-5 հատ ասպիրինի հաբ, ջուր և մեղր։ Ասպիրինի հաբերը հարկավոր է մանրացնել, մինչև դրանք դառնան ավազահատիկի չափ։ Այնուհետև քիչ-քիչ ավելացնել ջուրը, որպեսզի այն ոչ շատ պինդ դառնա, ոչ էլ ջրիկ լինի։ Երբ նորմալ խտությամբ խառնուրդը պատրաստ կլինի, ավելացնում եք 1 փոքր գտալ մեղր։ Սա էլ խառնում եք իրար։ Ստացված խառնուրդը պետք է քսել դեմքին, պահել 10-15 րոպե, հետո լվանալ գոլ ջրով։ Այն կհեռացնի դեմքի վրայի սև կետերը, կկանխարգելի ակնեի առաջացումը, իսկ եթե դրանք կան, ապա կմաքրի ակնեից։ Հաջորդը՝ կարտոֆիլի դիմակ։ Պրոբլեմատիկ մաշկը հաճախ սխալ նյութափոխանակության կամ օրգանիզմում որոշակի վիտամինների բացակայության արդյունք է։ Կարտոֆիլը հարուստ է վիտամիններ A, B, C և մի շարք միկրոտարերով, որոնք անհրաժեշտ են օրգանիզմին։ Պրոբլեմատիկ մաշկով դեմքի համար կարտոֆիլը հիանալի սնոցող հատկություններ ունի, կրկին պայքարում և չեզոքացնում է ակնեի առաջացումը։ Այս դիմակը պատրաստելու համար ձեզ անհրաժեշտ է 1 եփած կարտոֆիլ, սառը կաթ և կիտրոնի հյութ։ Կարտոֆիլը ճզմում եք, որպեսզի դառնա պյուրե։ Ավելացնում եք կաթը, այնուհետև լցնում եք կիտրոնի հյութը։ Արդյունքում դիմակն այնպիսի պնդության պետք է լինի, որ հնարավոր լինի քսել դեմքին։ Քսելուց հետո անհրաժեշտ է 20 րոպե պահել, որից հետո լվանալ գոլ ջրով։